Համ ցանկանում եմ ընդգծել, որ պարոն Օրբելյանի այն մոտեցումը, որ Սահմանադրական դատարանի կազմը ամբողջ ծավալով պետք է համալրված լինի ընտրական վեճերի դեպքում, ինձ համար ընդունելի չէ։ Մի հանգամանքը դրա հենց վկայում է նրա մասին, որ պարոն Վարդանյանը եւ պարոն Զեյնալյանը, որոնց մասնակցության անհնարինության վերաբերյալ որոշումներ են կայացվել, ուղղակի քաղաքական որոշակի առնվազն հանրային ընկալման տեսանկյունից կաշկանդվածություն չէին կարող չունենալ, օբյեկտիվորեն։ Նշված հարցը արդեն պարզ է, որ բարձրաձայնվել էր Սահմանադրական դատարանի աշխատակարգային նիստում։ Բարձրաձայնող դատավորը, ըստ արձանագրության, որը տրամադրվել է ինձ, եղել է պարոն Խաչատուրյանը։ Բարձրաձայնվել է 3 դատավորների մասնակցության անհնարինության հարցը՝ պարոն Վարդանյանի, պարոն Զեյնալյանի եւ տիկին Սաֆարյանի։ Առնվազն տպավորությունս այնպիսին է, որ առաջինը հենց տիկին Սաֆարյանի հարցն է քննարկվել, որի շրջանակներում բացահայտվել են մի քանի հանգամանքներ։ Առաջինը 2021 թվականին նախընտրական գործընթացում ակտիվ ներգրավվածությունը, որպես մասնակից ուժերից մեկի падգամավորի թեկնածուներից 3-րդ համար զբաղեցնելը։ Այստեղ մի կարևոր հանգամանք կա, որը կարծես թե այդ աշխատակարգային նիստի ընթացքում քննարկման առարկա չի դարձել։ Օրինակ, որ նշված ուժը եւս հանդիսանում է Սահմանադրական դատարանում դիմող սուբյեկտ, ներկայացուցիչն էլ հանդիսանում է տիկին Սաֆարյանի падգամավորի թեկնածուի կարգավիճակ ունեցող մեկ այլ անձ, 12-րդ համարը կամ 7-րդ համարը։ Բոլոր դեպքերում այստեղ է հենց պարոն Մեհրաբյանը։ Արդյոք նշված հանգամանքը գնահատվել է թե ոչ, առնվազն իմ տպավորությամբ չի գնահատվել։ Երկրորդ հանգամանքը, այնտեղ անդրադարձ է կատարվել տիկին Սեդա Սաֆարյանի կողմից որպես տուժողի ներկայացուցիչ իրականացրած փաստաբանական գործունեության։ Այն բովանդակությունը, որը ինձ հասանելի դարձել է, առնվազն բարձր դատարանի դատավորներին ուզում եմ հայտնել, որ ամբողջական չէ, որովհետև այդ գործի շրջանակներում դա դատալեքսում հասանելի է, այսինքն կարծում եմ այդ բաց տվյալի լրացուցիչ բացահայտման անհրաժեշտություն էլ չի լինի, ոչ էլ հավաստիության։ Տիկին Սաֆարյանի որպես Սահմանադրական դատարանի դատավոր պաշտոնավարելու ընթացքում Վճռաբեկ դատարանի կողմից որոշում է կայացվել հենց իր կողմից որպես փաստաբան ժամանակին ներկայացրած բողոքը բավարարելու վերաբերյալ։ Արդյոք այդ նույն Վճռաբեկ դատարանի որոշման մեջ կա բովանդակային մեկ նախադասություն այն մասին, որ տիկին Սաֆարյանը այլևս որևէ առնչություն չունի այդ գործի հետ։ Չկա։ Արդյոք դա պետք է լիներ թե ոչ, թող բարձր դատարանը բոլոր դեպքերում նշված հանգամանքը գնահատի, եթե իսկապես դատավորներից մեկը նման միջնորդությամբ հանդես կգա։ Երրորդ հանգամանքը շատ հետաքրքիր է իսկապես սա, երբ մենք ըստ էության քննություն կունենանք բարձր դատարան, քննարկվելու է նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերաքվեարկություն չիրականացնելու հանգամանքը։ Եվ վստահ եմ նաև, որ լսելու ենք ԿԸՀ-ի կողմից տակտիկական քվեարկության վերաբերյալ մտահոգություններ, որ վերաքվեարկությունը հանգեցնելու էր դրան։ Բարձր դատարան, երբ ես տեղեկանում եմ, որ մասնակցության անհնարինության հարցը բարձրաձայնվում է, եւ դրա վերաբերյալ որևէ կողմ ձայն չի լինում, այնուհետև համանման իրավիճակում պարոն Վարդանյանի եւ պարոն Զեյնալյանի մասնակցության անհնարինության որոշում է կայացվում, ես ներողություն եմ խնդրում, բայց առնվազն մտահոգություն է առաջանում, թե ինչպիսի քվեարկություն է տեղի ունենում, որովհետև ստացվում է նույնիսկ մտահոգություն բարձրաձայնողը ինքը այդ հարցում չի ունենում կողմ դիրքորոշում։ Քավլիցի կարող է լինել այդպես, բայց իրավիճակը, որ լինի այդպիսին, հարցեր առաջացնում են։ Ամեն դեպքում երկու հանգամանք վկայակոչեցի, այսինքն պատկերացրեք տիկին Սեդա Սաֆարյանի որպես փաստաբան գործունեության շրջանակներում բառացի նախադասություն 2025 թվականի դրությամբ, որ իր կողմից ներկայացված Վճռաբեկ բողոքը բավարարվել է։ Ես հիշում եմ նաև հանրային տիրույթում նշված հարցը քննարկվել էր, որ
տուժողի շահերի պաշտպանության շրջանակներում առնվազն մի վերաքննիչ բողոքի վերադարձի պատմություն կար Տիկին Սաֆարյանի կողմից որպես փաստաբան գործունեությունը նաև որոշակի առումով արդեն համընկնում էր Սահմանադրական դատարանում պաշտոնավարման հետ, դա քննարկվել էր, եթե չեմ սխալվում, նույնիսկ Սահմանադրական դատարանը դրա վերաբերյալ որոշում կայացրել էր, ինչ որ իրավական գնահատական մի խոսքով տրվել էր։ Բայց այստեղ կոմպոնենտն եմ ուզում բացահայտել եւ հույս ունեմ, որ բարձր դատարանի դատավորներից մեկը հենց այդ հանգամանքի վրա ուշադրություն կսևեռի։ Տիկին Սեդա Սաֆարյանը որպես փաստաբան փութաջանորեն իրականացրել է տուժողի շահերի ներկայացություն, նույնիսկ նման արտառոց իրավիճակում։ Իմ վկայակոչած դեպքը, որը որոշակիորեն բացահայտվել է ըստ արձանագրության աշխատակարգային նիստում, հանգեցնում է նրան, որ 2025 թվականին իր իսկ կողմից ներկայացրած վճռաբեկ բողոքը բավարարվել է։ Արդյոք սա գնահատվել է թե ոչ, թող Սահմանադրական դատարանը գնահատի։ Իդեպ, այնպես է ստացվել, որ նաև աշխատակարգային որոշումները Սահմանադրական դատարանի հրապարակվում են կայք էջում, ստացվում է այս ժամանակահատվածում արդեն իսկ բարձր դատարանի դատավոր Տիկին Սեդա Սաֆարյանը հանդես է եկել երկու միջնորդություններով։ Կարծես այդ միջնորդությունները բխում են մեկ ուժի ներկայացրած Սահմանադրական դատարանի դիմումից, այսինքն այդ մտահոգությունը, եւ դա հենց այն ուժն է, որի պատգամավորի թեկնածու հանդիսացել է Տիկին Սեդա Սաֆարյանը։ Արդյոք սա մտահոգվելու առիթ է թե ոչ։ Բարձր դատարանի դատավոր պարոն Խաչատուրյանի մտահոգությունը մասնակցության անհնարինության վերաբերյալ երբ ներկայացվում էր, խոսվում էր Սահմանադրական դատարանի կազմի լեգիտիմության մասին, դրա հանրային ընկալման տեսանկյունից մտահոգությունների մասին։ Հիմա եթե այս հանգամանքները, որոնք ներկայացվում են, Սահմանադրական դատարանի լեգիտիմության տեսանկյունից խնդիր չեն առաջացնում կազմի, Քավլիցի, թող այդ հարցը չքննարկվի։ Բայց բոլոր դեպքերում նաև կարծում եմ, ես չգիտեմ, արդյոք այդ հանգամանքը պետք է քննարկման առարկա դառնար թե ոչ, իդեպ հենց միգուցե դրա համար է նախատեսված, որ Սահմանադրական դատարանի դատավորն է ի վերջո բարձրաձայնում մասնակցության անհնարինության հարցը, կազմի տեսանկյունից կարծում եմ նաև պարոն Խաչատուրյանի մասնակցության անհնարինության հարց առնվազն քննարկելու մակարդակում որոշակիորեն պետք է իրացվեր։ Հիմնավորեմ ինչի համար։ Պարոն Խաչատուրյանը հանդիսանում է սույն գործի շրջանակներում որպես երրորդ անձ ներգրավված հակակոռուպցիոն կոմիտեի, իդեպ եթե չեմ սխալվում, հենց հակակոռուպցիոն կոմիտեի անվանումը ստացած ժամանակահատվածում նախագահի, այլևս իհարկե պաշտոնաթող, բայց նախագահի հարազատ եղբայր։ Արդյոք այդ հանգամանքը կաշկանդելու է թե ոչ։ Արդյոք անաչառ դիտորդի տեսանկյունից մտահոգություն կառաջացնի թե ոչ, հատկապես երբ երրորդ անձ ներգրավված քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու վարչության նախագահի առնվազն չհերկված տվյալների համաձայն SMS հաղորդագրության շրջանակներում է հրաժարականի դիմում ներկայացրել։ Արդյոք սա մտահոգվելու առիթ է թե ոչ, արդյոք սա լեգիտիմության տեսանկյունից անհանգստություն առաջացնող է թե ոչ, կրկին թող գնահատի բարձր դատարանը։ Այսքանն էր այս պահին դիրքորոշումս, շնորհակալ եմ։